իրավական շփոթ։ Անարդյունավետ կառավարում պետական մարմինների անգործություն, ինչը հանգեցրեց էլեկտրաէներգիայի գնի թանկացման ու հասարակության ընդվզմանը։ Հունիսի 23-ին ոստիկանները բռնի ու կիրառեցին խաղաղ հավաքի մասնակիցների նկատմամբ, փաստաբանները քննադատում են ուժային կառույցի գործողությունները։ Անարդյունավետ կառավարում միլիարդների հասնող պարտքեր եւ որպես դրա հետեւանք կրկին թանկացվում է էլեկտրաէներգիայի գինը։ Մասնագետները ներկայացնում են փաստեր Հայաստանի էլեկտրական ցանցերի գործունեության վերաբերյալ։ Ասղի Կարապետյանի զրուցակիցները խոսում են նաեւ կոռուպցիոն ռիսկերի, դրանցում տարբեր անձանց ներգրավված լինելու հավանականության մասին։ Թե ինչպես կբացահայտվեն հավանական խախտումները եւ արդյոք պատասխանատվության հարց կբարձրացվի, մանրամասնային ռեպորտաժում։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը 37 միլիարդ դրամի պարտք ունի։ Նշվում է, որ պարտքը գոյացել է օբյեկտիվ պատճառներով եւ պետք է բարձրացվի էլեկտրաէներգիայի սակագինը։ Transparency International միջազգային հակակոռուպցիոն կազմակերպության փորձագետ Արտակ Մանուկյանը սակայն փաստերով է պնդում, որ գոյացած պարտքի պատճառներից մեկը անարդյունավետ կառավարումն է։ Պատկերացրեք, օրինակ հեծը իր սեփականությունը շքեղություն շռայլություններ անում, բայց մենք չունենք ըստ էության կանոնակարգվածություն, հա, այսինքն գումարների տրամադրման կանոնակարգություն, եւ ինքը օրինակ հեկերից չեկերից գումարները վերցնում, այսինքն ծառայությունը այս դեպքում հեկերը չեկերը իրեն ծառայությունն են մատուցում, որի դիմաց ինքը պետքա վճարեր, բայց այդ գումարը, որը պետքա վճարվեր, ուղվում է շքեղությանը եւ այլն այլ բաների, ինչի արգասիքն է լնում այն, որ այս հիմա ներկա իրավիճակում հեկերը շուրջ 24 միլիարդի ըստ էության հեծը ունի պարտավորություն հեկերի նկատմամբ, այսինքն այդ գումարները, որը որ եթե մենք կարգավորված լիներ օրենսդրական դաշտը եւ մենք առաջնահերթությամբ ստիպենք, որ բնակության վճարները ըստ առաջնահերթությամբ կատարվեր իր պարտավորությունների մարում հեծի, մենք այս օբյեկտիվ, այսպես ասած, գործոնը չենք ունենա։ Արտակ Մանուկյանը սակայն դեմ է բոլոր խնդիրները էլեկտրացանցերի վրա բարդելուն։ Պետությունն է պարտավոր այնպես մշակել խաղի կանոնները, որպիսի նման ռիսկեր չառաջանան։ Մյուս կողմից կա նաև էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարության անգործության հարցը։ Եթե 2012-ին այդ էներգետիկ բալանսը սխալ էր, ու դրա արդյունքում թեր արտադրություններ են լինում, եւ հիմա մենք դա ներկայացնում ենք օբյեկտիվ որպես։ Ինչքանով է դա օբյեկտիվ, չէ՞ որ դա ընդամենը մի նախարարության անգործության հետևանք է, այսինքն այդ մի նախարարությունը, որը 2012-ին տեսնում էր, որ իրականությունից կտրված է, ինքը նույն այդ մոտեցումը չէր փոխում կամ չէր փորձում խաղի կանոնները հստակեցնել 13-ին, 14-ին եւ այլն, որի հետևանքով այս 37 միլիարդի, այսպես ասած, օբյեկտիվ բազմությունը հիմա փորձում են դա հիմնավորել եւ բարթել հասարակության վրա, հա, ինչի իմ կարծիքով առնվազն այդքան էլ ճիշտ արդար մոտեցում չի։ Առնվազն կասկածել է, որ 37 միլիարդ դրամի պարտքը օբյեկտիվ պատճառներով է գոյացել։ Իսկ թե արդյոք այս գործարքներում կան նաև կոռուպցիոն ռիսկեր, փորձագետը նշեց, որ բազմաթիվ են հրապարակումները, որոնք վկայում են չարաշահումների մասին։ Օրինակ նույն իմ կոմից էլ բարձրացված է, որ Կոտայքի մարզում ԱԶ-ը, անաձեռնարկատեր է, որը որ 3 օրը 1 կամազի կարուս բավականաչափ կլորիկ գումարներով շուրջ 30 միլիոն դրամի մասին է խոսքը 2014 թվականին, որը սակագնային հայտում կա, ինքը ծառայությունները մատուցում։ Մի փոքր տրամաբանական չի, չէ՞, Կոտայքի մարզում ԱԶ-ը նման ծավալով մենք անդա տանում ենք այդ տեխնիկան, Կոտայքի մարզում վերակառուցում ենք, բերում ենք ստեղ, հա, այն դեպքում, երբ որ ստեղ բավականաչափ ոչ թե ԱԶ-ը, այլ նաև մասնագիտացված ֆիրմաներ կան, հա, ինքը իր բնույթով ռիսկային է։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի փորձագետ Մարա Տատովմյանը նշում է, որ նման իրավիճակներում անհրաժեշտ է ընկերություններում հեղինակավոր աուդիտորական ընկերությունների կողմից արտաքին աուդիտի անցկացումը։ Անհրաժեշտ նաև պետության կողմից միջամտությունը վերահսկելու եւ ստուգումներ կատարելու միջոցով։ Շատ հնարավոր է, որ նաեւ այստեղ կոռուպցիոն ինչ-որ դրսևորումներ հայտնաբերվի հայտնան, ասենք օրինակ, միջոցների յուրացման, միջոցների վատնման, ըստ էության դեպքեր, որոնք հրեորեն պատժելի ըստ էության առարկներ են եւ որ դրան հետևեն որոշակի իրավական գործընթացներ։ Ցավոք սրտի այս պահի դրությամբ ես չնայած անընդհատ մամուլում եմ այդ հարցը շուշապում, բարձրաձայնվում է, տարբեր ինչ-որ փաստեր են բերվում եւ այլ եւ այլ լրագրողների լրատվամիջոցների կողմից, բայց ըստ էության տարբեր հիմնավորումներով, տարբեր պատճառաբանություններով մեր որևէ պետական մարմին, որքանից հայտնի, ցանկություն չի հայտնել որևէ, ասենք, հա, ուսումնասիրություն ստուգում կատարել, նաեւ չեմ լսել, որ ինքնին հենց հեծը, ասենք, հա, կամ իր հիմնադիր
հիմնադիրը ըստ էության ցանկություն հայտնի ինչ որ աուդիտ անցկացնել եւ վերհանել բոլոր ըստ էսակ խնդիրները առանց դրա առանց պատշաճ մասնագիտական ուսումնասիրության վերլուծության մենք ուղղակի դա այդ ամենը այդ խոսակցությունները գիտադրության դաշտում կլինեն եւ քանի որ դեռևս համապատասխան մարմինները չեն ձեռնարկում ստուգումներ իրականացնելու գործընթացը ապա հավանական է որ ընդվզող հասարակությունը պահանջ ներկայացնի դա անել կոռուպցիայի դեմ պայքարի տեսակետից շատ է կարևորվում անգլերեն դրան ասում են fix rate, հա, այսինքն հայերեն մոտավորապես դա բացատրում այնպես, երբ որ հանրությունն է ինքը ձեռնամուխ լինում համապատասխան ուսումնասիրությունների կամ ստիպում է, որ համապատասխան պետական մարմինները, պատկան մարմինները այդ ուսումնասիրությունները կատարեն, այսինքն fix-վում է խնդիրը, հաստատվում է, որ այդ խնդիրը կա, եւ հասարակության ճնշման ներքո համապատասխան մարմինները սկսում են ինչ-որ գործողություններ կատարել այդ խնդիրը լծելու ուղղությամբ։ Փորձագետը նշեց որ ներկայումս հասարակական ընդվզման գործընթաց սկսվել է եւ հավանական է որ արդյունքում ոչ միայն էլեկտրաէներգիայի սակագնի հարցը լուծվի, այլև պահանջ լինի համակարգը առողջացնելու եւ կոռուպցիոն ռիսկերը կանխարգելելու վերաբերյալ։ Բռնություն եւ ծեծ Բաղրամյան փողոտայում հունիսի 23-ին վաղ առավոտյան ոստիկանները բռնի ուժ կիրառեցին նստացուցի մասնակիցների նկատմամբ, դուժեցին մի քանի 100 քաղաքացիներ եւ լրագրողներ։ Որքանով էին օրինական ոստիկանների գործողությունները եւ ինչ պետք է անել, որ նմանաբնույթ իրավիճակները չկրկնվեն։ Մանրամասներ ռեպորտաժում։ Եթե այսօր ոստիկանները ժպտում են, օգնում եւ խաղաղություն քարոզում հունիսի 23-ին վաղ առավոտյան նրանք հարվածում էին քաշում եւ բռնի ուժ կիրառելով բերման ենթարկում ակտիվիստներին ու լրագրողներին։ Փաստաբանները ոստիկանների գործողություններն անօրինական են համարում։ Իսկ համաչափության առումով ոստիկանական գործողությունների ընդհանրապես կարծում եմ մեկնաբանություններն ավելորդ են, որովհետեւ հատուկ ընդգծված վայրագությունը, որ նրանք կիրառեցին երիտասարդների նկատմամբ, բացարձակապես ոչ մի բացատրություն չունի։ Հասկանում եք, երբ որ դու փորձում ես դադարեցնել մի հավաք, հավաքի մասնակիցները տասնյակ անգամներ ավելի քիչ են, քան ոստիկանական ուժերը, բացարձակապես անհասկանալի է այդ բռնության մակարդակը։ Բարեփոխված ոստիկանությունը հունիսի 23-ին ներկայացրել էր նորովի ակտիվիստների նկատմամբ բռնի ուժային կիրառում քաղաքացիական հագուստով, սակայն համապատասխան թևկապներով ոստիկաններ։ Ոստիկանության մասին օրենքը հստակ սահմանում է, որ հասարակական կարգի պահպանությանը լծված ոստիկանը պիտի լինի համազգեստով, ավելին պիտի իր վրա կրի համապատասխան նշաններ, որոնցով հնարավոր լինի իրեն իդենտիֆիկացնել։ Ասում են թևկապներով են եղել։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն էլ ունի որոշում ոստիկանության համազգեստը սահմանելու մասին, որտեղ ոչ մի թևկապի մասին խոսք չկա։ Այս բախումներից հետո գլխավոր դատախազությունը հարուցեց քրեական գործ խուլիգանության հատկանիշներով։ Փաստաբան Միրան Պողոսյանը վստահ է, խուլիգանական հատկանիշներ նստացույցի մասնակիցների գործողություններում չեն եղել։ Այն հասարակության հատվածը, որի նկատմամբ որ պետք է խուլիգանություն ըստեղության դասերը, հանդիսանում են հենց հավաքի մասնակիցները, այսինքն անձը ինքը իր նկատմամբ չի կարող խուլիգանական արարքներ Փոխարենը պետք է քրեական գործ հարուցել ոստիկանության աշխատակիցների նկատմամբ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նրանց գործողությունից տուժել են նաև լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Այդ դեպքերով դատախազությունը պարտավոր է քրեական գործ հարուցել, որպեսզի քննարկման արժանանա տվյալ ոստիկանի գործողությունները, պատասխանատվության ենթարկվում, որպեսզի հետագայում որևէ ոստիկան, որևէ թեկուս անձ իր իրավունքներից եւ պարտականություններից գերակատարում թույլ չտա։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։